Առաջինը Հայաստանում Nest Կուտակային ամենամեծ համակարգը, որի շնորհիվ կարող եք կուտակել միավորներ ձեր ավտոմեքենայի ամենօրյա ծախսերից, պարզապես օգտվելով բոլոր այն բենզալցակայաններից, գազալցակայաններից ու ավտոտեղսպասարկման կետերից, որտեղ փակցված կլինի Nest տարբերանշանը։ Դե իսկ կուտակված միավորներով կարող եք կազմել ապահովագրական պայմանագիր։ Շտապեք ձեր բերել ձեր Nest կարդն անվճար, զանգարելով 060 540 540։ Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, սկսեմ, բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եղբայրներ, քույրեր, զավակներ, թոռնիկներ, այն պահից, երբ թշնամին հարձակվեց մեր սուրբ հայրենիքի վրա, մենք բոլորս դարձանք միասնական ընտանիք, մեկ բռունցք, մոռացանք մեր տարաձայնությունները, տարակարծությունները, որովհետև բոլորս այսօր մեր Հայաստանի, մեր հայրենիքի զինվորներն ենք եւ պետք է պաշտպանենք այն, մինչեւ վերջին մարդը, եթե պետք լինի, չնայած դրան չի հասնի, որովհետև թշնամին թույլիկ է, թշնամին վախկոտ է, թշնամին թմրամոլ է եւ թշնամին յեմշագլուխ է։ Այդ յեմշագլուխ անասունները իրենց քարանձավային հոգեբանությամբ, նրանք, ովքեր կտրած հայերի գլուխներով ֆուտբոլ են խաղում, ես գիտեք ինչու եմ այդ սարսափելի պատկերները հիշում, որովհետև չեմ պատկերացնում այդ երկվոտանի անասունների հետ ինչպես կարելի է որևէ համաձայնության գալ, որևէ բանակցություն վարել։ Եվ այստեղ ես հիշում եմ մեր իշխանությունների համարպնդումները, թե իբրև տարբերակը միակն է եւ այն պետք է ընդունելի եւ ձեռնտու լինի Ադրբեջանի, Հայաստանի եւ Արցախի ժողովրդներին։ Դե այն, որ Հայաստանի ու Արցախի ժողովրդները դա մեկ ժողովուրդ են, դա մի կողմ թողնենք, բայց Ադրբեջանը ինչ ժողովուրդ է, այդ իմ ասած անասունները, դրանք ժողովուրդ անվանվելու իրավունք ունեն, դրանք քոչ որ ինչ-որ ցեղի մնացորդներ են, ինչպես արդեն ասացի, քարանձևային հոգեբանություն ունեցող, եւ դրանց հետ խոսելու միակ ձևը իրենց գլուխները ջարդելն է, գլուխները ջարդելը։ Եվ ես կարծում եմ, որ այս պատերազմը, այս կենաց մահու պատերազմը արդեն իր ավարտը պետք է ունենա ոչ թե հերթական զինադադարի կնքմամբ, այլ եթե նույնիսկ նման զինադադար կնքվի, ապա դա պիտի տեղի ունենա Բաքվում կապիտուլացիայի տարբերակով։ Իդեպ ասեմ ձեզ, եթե ոմանք ձեզանից չգիտեն, Բաքուն հիմնվել և կառուցվել է հայերի կողմից, այդ յեմշագլուխներն էլ թող իմանան, եթե չգիտեն։ Փաստացի այս պատերազմը, եթե աշխարհաքաղաքական զարգացումների տեսանկյունից մենք դիտարկենք այն, ոչ այլ ինչ է, քան բռնապետերի, Էրդողանի և Ալիևի ինքնասպանություն։ Կասեմ ինչու։ Ինչպես Թուրքիան, այնպես էլ Ադրբեջանը շատ սարսափելի ներքաղաքական պրոբլեմների առջև են կանգնած։ Եվ մեկը և մյուսը սոցիալ-տնտեսական զգալի անկում են ապրում, ինչը առաջացնում է օրեցօր ավելացող հասարակության շերտերի դժգոհությունը։ Թուրքիան ունի ներքին պրոբլեմների համար մեկ պրոբլեմը, դա քրդերն են, որոնց և քանակը և կազմակերպվածությունը իրենց համար անընդհատ անդադար ատամնացավի տանջանքներ է պատճառում։ Բացի դրանից, իր արտաքին քաղաքականության ասպարեզում Թուրքիան այնպես է խրվել պրոբլեմների մեջ,
այն աստիճան, որ արդեն ինչպես գիտեք, անցյալ անգամ ես կարծեմ այդ մասին ասացի, հակաթուրքական բավականին հզոր կոալիցիա է ստեղծվել, իդեմս Եգիպտոսի, Կիպրոսի, Հունաստանի, Ֆրանսիայի, սրանք բոլորն էլ շատ ազդեցիկ երկրներ են, և ես մինչ օրս զարմանում եմ, թե ինչու Հայաստանը չմիացավ այդ կոալիցիային անմիջապես, այն պահին, երբ իմացավ այդ կոալիցիայի ստեղծման մասին. Մի խոսքով, պրոբլեմները շատ-շատ են, և Էրդողանը փորձում է այդ պրոբլեմների լուծումը գտնել իր արկածախնդիր քաղաքականությունը իրականացնելով այստեղ մեզ մոտ Հայաստանում. Այս պատերազմը, կենացմահու պատերազմը, Ադրբեջանի հետ չի. Այս պատերազմը Թուրքիայի հետ է։ Ադրբեջանը իրենից ոչինչ չի ներկայացնում. Դա ընդամենը բոլշևիկա քեմալական խայտառակ կեղտոտ մեզալիանսի վիժվածք է, մենք շատ լավ գիտենք դա պատմությունից, թե ինչպես 1918 թվականին ստեղծվեց այդ պետություն կոչեցյալը, որի ոչ անվանումը, ոչ էլ ընդհանրապես գոյությունը որևէ տրամաբանական հիմք չունի. Մի կողմից բոլշևիկյան Ռուսաստանն էր հետապնդում իր նպատակները, մյուս կողմից առաջին համաշխարհային պատերազմում խայտառակ պարտություն կրած Թուրքիան էր փորձում ոտքի կանգնել և Ադրբեջան պետությունը ստեղծելու շնորհիվ փորձել երկարաձգել իր ազդեցությունը հարավային Կովկասում. Բայց ինչև է, հիմա 18 թվականից սրանք որպես պետություն հայտնվել են, և այսօր այդ Եմշագլուխ Ալիևի հողորթանքները, որ հայերը օկուպացրել են մեր տարածքի 20%-ը, հայերը օկուպանտ են, հայերը առնախում են, և այլն, որևէ հիմք չունեն, որևէ հիմք չունեն, որովհետև եթե արդեն մի քանի անգամ ես այդ մասին խոսել եմ, եթե որևէ խոսք է գնում տարածքային ամբողջականության մասին, ապա այդ ամբողջականությունը խախտվել է Հայաստանի նկատմամբ, այն Հայաստանի, որը մենք կարող ենք ունենալ ուղիղ 100 տարի առաջ, եթե կյանքի կոչվեր այս տարվա նոյեմբերի 22-ին իր 100-ամյակը նշող ամերիկյան նախագահ Վուդրո Վիլսոնի իրավարար վճիռը, եթե կյանքի կոչվեր. Եվ գիտեք ինչ, Թուրքիայի այդ արկածախնդրությունը հավանաբար դրանով է թելադրված, որովհետև հենց այս պահին ուրեմն նախաձեռնել և իրականացնել ադրբեջանցիների իբրև թե ձեռքերով հարձակումը Հայաստանի վրա, ես ասում եմ Հայաստանի, որովհետև իրենք էլ են շատ լավ հասկանում, որ Արցախը Հայաստան է, և մենք տեսնում ենք, որ բացի Արցախի տարածքից արդեն ռմբակոծվում են, հրետարակոծվում են նաև Հայաստանի բնակավայրերը. Այդ միջոցով Թուրքիան փորձում է հավանաբար վերջնականապես հուղարկավորել, թաղել այդ շատ մեծ նշանակություն ունեցող, մեզ համար մեծ նշանակություն ունեցող փաստաթուղթը, ես նկատի ունեմ Վուդրո Վիլսոնի իրավարար վճիռը, որովհետև Թուրքիայի համար այդ փաստաթուղթը ուղղակի մահաբեր է, պատկերացրեք, եթե նա կյանքի կոչվեց, Թուրքիան ոչ միայն տարածքները կորցնում, այլ նաև ստիպված է լինելու և ճանաչել ցեղասպանությունը և փոխհատուցել հսկայական գումարներով, և մարդկային կորուստները, և ունեցվածքային կորուստները, և բարոյահոգեբանական հաստված վիճակը, և շատ այլ բաներ, նրանք շատ լավ դա հասկանում են, իրենցից լավ ոչ ոք իրենց խայտառակ պատմությունը չգիտի, իրենք շատ լավ դա գիտեն. Հիմա փաստացի մենք կռվում ենք Թուրքիայի հետ, որովհետև տեսեք, հիմա Ադրբեջանին որտեղից F-16, նա չունի նման
օտանավեր չունի։ Դրանք թուրքական են, եւ դրանց օտաչունները նույնպես թուրքեր են, եւ դրանց բոլոր գործողությունները համակարգվում են մեկ կենտրոնից, թուրքական կենտրոնից, այնպես որ Ադրբեջանը այստեղ փաստացի կատարում է միայն թնդանոթի մսի դերակատարություն։ Եվ ինչպես միշտ, քանի որ իրենք ադրբեջանցիք կռվել չգիտեն, որովհետև կռվելու համար ոչ միայն խիզախություն է անհրաժեշտ, այլ նաև ուղեղ, իսկ նրանք չունեն ոչ մեկը, ոչ մյուսը։ Եվ ինչպես այս վերջին պատերազմական գործողություններն են ապացուցում, հիմնականում ուրեմն ռազմադաշտում իրենց կողմից կռվում են ազգային փոքրամասնությունների ներկայացուցիչները։ Դրանք շատ են, տասնյակից ավելի, դուք շատ լավ գիտեք, եւ Դաղստանի ժողովրդների ներկայացուցիչներ եւ թալիշներ։ Եվ գիտեք ինչն է հետաքրքիր, ինչպես հաղորդում են մեր ուրեմն տեղեկատվական աղբյուրները, դիակների իմիջալոց իրանց հետևից չեն գալի, չեն ուզում գան։ Մերոնք միշտ էլ ասում են, եկեք ձեր դիակները հավաքեք, տարեք, չեն գալիս, դե չեն գալիս, ջանդամ գան։ Բայց դրանց գրպաններում և պայուսակներում գրեթե բոլորի մոտ հայտնվում են ներարկիչներ։ Սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ սթափ վիճակում նույնիսկ ոչ ադրբեջանցիները, ովքեր ներգրաված են ադրբեջանական բանակում, սթափ վիճակում չեն կարող առաջ գնալ, կռվել, նրանք միայն պիտի ինչ-որ մի թմրամիջոց ներարկեն և թմրված վիճակում ոչխարի նման քշվեն առաջ, հետո էլ հետ փախչեն մեր հզոր տղաների հարվածներից հետո։ Նման կադրեր հավանաբար դուք այս վերջին օրերին շատ եք տեսել, թե ինչպես են սրանք ափալ-թափալ փախչում։ Ոչ միայն փախչում, նրանք նույնիսկ իրենց տեխնիկան չեն կարողանում պահել։ Արդեն քանի տանկեր են մեր տղաները իրենցից խլել և արդեն կարող են օգտագործել իրենց իսկ դեմ։ Այսինքն ստացվում է, որ կռվի համար անհրաժեշտ խելքն ու խիզախությունը այդ յեմշագլուխների մոտ ուղղակի բացակայում է, չունեն։ Ես մեծ ոգևորությամբ լսեցի և ընդունեցի և համաձայնեցի մեր արցախցի հերոս գեներալ Ջալալ Հարությունյանի մտքերն ու արտահայտությունները, հայտարությունները, որոնք ինքը հնչեցրեց մի քանի օր առաջ, որ այս անգամ արդեն զինադադար չպետք է կնքվի։ Եթե նույնի զինադադար կնքվի էլ, ապա կապիտուլացիայի տեսքով, ինչպես ես արդեն ասացի, պետք է կնքվի Բաքվում։ Մենք արդեն այս պատերազմը պետք է ընկալենք որպես վերջին պատերազմը։ Այս ռայից հետո հայ-թուրքական պատերազմ չի լինելու։ Եվ ինչպես Սարդարապատում ջախջախեցինք իրենց, Բաշապարանում, Ղարակելիսայում, այնպես էլ այս օրերին կսատկացնենք ու հետ կքշենք մեր Սուրբ հողից, թող ոչ մեկի մտքով չանցնի, որ կարող են գան ու պղծեն մեր հողը։ Դա հնարավոր բան չի։ Գիտեք ինչ, այն ազգը, որը պայքարում է իր հայրենիքի համար, իր հողի համար, իր նախնիների, գերեզմանների համար, այն ազգը չի կարող պարտություն կրել, ուղղակի չի կարող, այն պատճառով, որ այլ տարբերակ չկա և վերջ, ինչպես հայրենական մեծ պատերազմի օրերին, եթե հիշում եք երևի շատեր այդ կինոնկարներից, թե ինչպես էին սովետական զինվորները ասում, հետ նահանջի տեղ չկա, որովհետև մեր հետևում Մոսկվան է,
Մեզ համար հետնահանջելու տեղ չկա, որովհետև մեր մեջքի հետևում ոչ միայն մեր հայրենիքն է, այլ մեր կյանքն է, մեր ազգի գոյատևությունն է. Իսկ անքան թանկ է, որ որևէ հաշվարկի ենթակա չէ. Այստեղ ոչ մի հաշվարկ չի կարող լինել ուղղակի. Մենք հաղթելու ենք. Դրանում ոչ մի կասկած չկա. Շատերը թավանաբար կհարցնեք, թե իսկ ինչպիսին է այս վիճակում Ռուսաստանի դիրքորոշումը, և մեր տարածաշրջանում, ես նկատի ունեմ Հարավային Կովկասը, որոնք են ռուսների նպատակները. Դե գիտեք ինչ, ստեղ բազմապիսի մեկնաբանություններ կարող են լինել, բայց ակնհայտ է մի բան, որ Ռուսաստանը ջանք ու եռանդ չի խնայի, իր ազդեցությունը վերջնականապես չկորցնելու համար այստեղ, Անդրկովկասում. Որովհետև սա իր հետևից շղթայաբար Ռուսաստանի համար կարող է ապագայում բերել ավելի մեծ կորուստներ. Եվ թուրքերը բազմից են սպառնացել, արդեն ուղիղ տեքստերով Էրդողանը բազմից է Պուտինին ասել, իմաց տվել, հասկացնել, որ թուրքերը օգտագործելով Ռուսաստանի բավականին մեծականակ մուսուլմանական բնակչությունը, մասնավորապես Թաթարյան, Բաշկիրյան, ինչպես նաև Հյուսիսային Կովկասի մուսուլման ժողովրդների առկայությունը, ուղղակի կարող են Ռուսաստանը մեջտեղից կիսել, ճեղք առաջացնել, և դրանով իհարկե դիմում են շանտաժի Ռուսաստանի դեմ. Այնպես որ այստեղ գիտեք ինչ, Ռուսաստանը հայտնվել է շատ այսպես դժվարին ընտրության առջև. Նախ պաշտոնապես Ռուսաստանը Հայաստանի համար մեկ ռազմավարական դաշնակիցն է և տարածաշրջանում իհարկե իր բոլոր շահերը ելնելով այդ դաշնակցության, ուրեմն դաշնակից լինելու տրամաբանությունից, պետք է համընկնեն մեր շահերի հետ, պետք է լիովին համընկնեն. Բայց մյուս կողմից Ռուսաստանը չի ցանկանում կորցնել նաև իր ազդեցությունը Ադրբեջանի վրա, չի ցանկանում նաև վատթարացնել և սրել իր հարաբերությունները Թուրքիայի հետ. Հիմա այստեղ ընկել են այսպիսի երկընտրանքի արանքում և չգիտեն, թե ինչպես պետք է վարվեն, ուղղակի իրենք էլ չեն պատկերացնում. Եվ հետո գիտեք ինչ, Ռուսաստանը այժմ կանգնած է բավականին դժվար հաղթահարելի մարտահրավերների առաջ. Այնտեղ քաոտիկ վիճակ է տիրում իրենց այսպես կոչված ղեկավարող էլիտայի շարքերում. Եվ դա գիտեք ինչի զգացվեց. Ես օրինակ մի քանի օր առաջ ուշադիր հետևում էի հայտնի պուտինիզմի ջատագով Կարեն Շախնազարովի զրույցին Վլադիմիր Սալավյովի հետ և նկատեցի շատ հետաքրքիր բան. Նախ Կարեն Շախնազարովը առաջին անգամ արտահայտեց մի քանի այսպես ակնհայտ հակապուտինյան մտքեր և արեց հայտարարություններ. Շատ զարմանալի էր, որտեղ ինքը ռուսաստանյան այսպես իմպերիայի կայսրության մեծության գաղափարախոսության ջատագովն է միշտ եղել և բոլոր տեսակի տոք շոուների ընթացքում և մասնավորապես այդ Վլադիմիր Սալավյովի հաղորդման ընթացքում ինքը գրեթե միշտ մասնակցում է և ջանասիրաբար պաշտպանում է այն ուրեմն քարոշչական մտքերն ու սկզբունքները, որոնք մեզ հայտնի են
պուտինիզմի, այսպես ասենք պուտինիզմի շրջանակներում, պուտինիզմի գաղափարախոսության շրջանակներում, բայց այս անգամ Կարեն Շախնազարովը շատ հետաքրքիր բան ասեց. Ասում է Ռուսաստանը ինքը վերջնական որոշում չի կայացրել իր իսկ սեփական բնույթի վերաբերյալ. Ռուսաստանը չի կարող հասկանալ, թե ինչ է իրենից այսօր ներկայացնում. Մեծ կայսրություն է, որը ունի հզոր ազդեցություն գրեթե աշխարհի ամբողջ բոլոր տարածքներում, թե ընդամենը նավթ ու գազ վաճառող, այսպես սպեկուլատիվ երբեմն գներով, հա, քեզ մի քիչ էժան կտամ, քեզ մի քիչ թանկ կտամ, գազն է, նավթն է, անտառն է եւ այլն, զենքն է, այդ թվում նաեւ, եւ Ռուսաստանը ինքը իր համար չի կարողանում որոշել, թե ինքը այսօր ով է, ինչ է իրենից ներկայացնում. Շատ հետաքրքիր էր. Եվ գիտեք, մեկ էլ ինչ հանգամանք ես նկատեցի այդ նույն հաղորդման ընթացքում. Սովորաբար, երբ ինչ-որ հակապուտինյան կամ ոչ ականջահաճո մտքեր են հնչում նման հաղորդումների ուրեմն մասնակիցների շուրթերից, ապա Վլադիմիր Սալավյովը բավականին կոշտ ու լկտիաբար երբեմն ընդհատում է. Կամ ուրեմ գովազդ է հայտարարում հերթական, կամ էլ ուղղակի ընդհատում է եւ իր խոսքով է մեջ մտնում, բայց այս անգամ նա ոչ մի վարկյան, ոչ մի պա Կարեն Շախնազարովին չընդհատեց, բացի դրանից, ինչը նույնպես բավականին հատկանշական է, մի քանի անգամ դիմեց Շախնազարովին անուն հայրանունով, Կարեն Գևորգևիչ. Այսինքն սա ինչ է նշանակում, որ Ռուսաստանի վերնախավում արդեն ինչ-որ խմորումներ են տեղի ունենում, քաոսային վիճակ է, եւ սա իհարկե բացատրվում է ինչպես Խաբարովսկում տեղի ունեցող ոչ բարենպաստ զարգացումներով, այնպես էլ Բելարուսը գործնելու հեռանկարով, այնպես էլ սոցիալ-տնտեսական օրեցօր վատթարացող վիճակով. Շատ հանգամանքներ կան, որոնք իմի բերելով մենք հասկանում ենք, որ այսօր Պուտինի վիճակն էլ վիճակ չի, եւ սա էլ է բավականին խնդրահարույց հարց իրենց համար, չեն կարողանում կողմնորոշվել, թե ինչպես պետք է վարվեն այս կոնկրետ վիճակում, այս կոնկրետ հակամարտության ֆոնին ինչ պետք է անեն. Դա իրենց գործն է։ Ես միշտ ասել եմ ու կշարունակեմ այդ միտքը ասել, որ մենք պետք է ապավինենք բացառապես մեր հզոր բանակի խիզախությանը, հմտությանը, մի խոսքով միայն մեր ուժերի վրա մենք պետք է հույս դնենք և որևէ օգնություն չսպասենք ոչ մեկից։ Իմիջիալոց այսպես կոչված միջազգային հանրությունը նույնպես, եթե դուք նկատել եք, ինչպես 100 տարի առաջ էր մեզ մենակ թողել գիշատիչ թուրքերի դեմ, այնպես էլ հիմա, ընդամենը ամբովանդակ ոչինչ չասող հայտարարություններով են հանդես գալիս, ընդ որում դիմում են երկու կողմերին, չգիտես ինչու, չնայած շատ լավ գիտեն, թե ով է ագրեսորը, ով է սկսել այս պատերազմը, ով է մեղավոր և պատասխանատու այն արնահեղության համար, որը տեղի է ունենում այսօր ռազմաճակատում, դիմում են երկու կողմերին, հա, մեզ ինչի եք դիմում, մենք ենք սկսել այդ պատերազմը, անհանգստություն են հայտնում, մտահոգություն են հայտնում, այդ ոչինչ չասող խոսքերը թող իրենց պահեն, մեզ դա պետք չի, մենք շատ լավ հիշում ենք 100 տարի առաջ, 100 տարուց ավել արդեն, երբ Օսմանները բնաջնջում էին մեր նախնիներին, անգլիացիների են հայտնի ձևակերպումը, որ ասեցին, դե մեր նավերը չեն կարող հասնել Արարատյան լեռան բարձունքներ, շատ լավ, թող չհասնեն, մենք չենք էլ սպասում,
Մենք չենք էլ սպասում, մենք արդեն այդ փորձը ունենք։ Բայց այստեղ մի բան է շատ հետաքրքիր, գիտեք։ Ուրեմն վարձկաններին բերել են մի քանի 100 հոգի, որոշ աղբյուրների պնդմամբ 1000-ից ավելին են։ Եվ ովքեր են այդ վարձկանները, որոնց Թուրքիան բերել է եւ ադրբեջանցիներին իբր թե իօքուտ փորձում է ծառայեցնել, օգտագործել։ Ովքեր են դրանք։ Դրանք այն տխրահարճակ իգիլի հանցագործներն են, բանդիտները, մարդասպանները, առնախումները, որոնք հիմա օգտագործումից դուրս են մնացել, անտերու դուս թափառում են Սիրիայում, Թուրքիան էլ իրենց հավաքագրել է, ինչ որ աշխատավարձ է խոստովել, ոմանց պնդումով 1500 դոլար ամսական, ոմանց պնդելով 2000 դոլար ամսական, չնայած մի երևելի փողը չի կյանքի համար, բայց եւ այնպես իրենցից մեկը, ով ունեմ պատասխանել էր հրատվամիջոցների հարցերին, ասել էր, որ դե բա ինչ անենք, աշխատանք չունենք, բան չունենք, մեզ էլ խոստացան աշխատավարձ, մենք էլ եկանք։ Դե հիմա եթե եկաք, ինքնաթիռներով եկաք, այստեղից դագաղներով հետ կգնաք։ Դագաղներով եք հետ գնալու բոլորդ, և վարձկանները, և այսպես կոչված ադրբեջանցիները, բոլորը դագաղներով եք գնալու։ Այս անգամ հայերը արդեն ոչ մեկից չեն խնայելու, ոչ մեկից, որովհետև դուք արդեն բոլոր կարմիր գծերը անցել եք, բոլոր կարմիր գծերը։ Այդ ի՞նչ նպատակով եք դուք քաղաքացիական օբյեկտներ ռմբակոծում։ Ի՞նչ նպատակով, ո՞վ է ձեզ դա թույլ տվել։ Եվ ոչ միայն Արցախում, արդեն Վարդենիսի վրա են ռումբ գցում, արդեն նախանցած գիշեր նաև փորձել են վնաս տալ Կոտայքի շրջանում, Գեղարքունիքի շրջանում, բայց այստեղ շատ լավ աշխատեց մեր հակաօդային պաշտպանության համակարգը և այդ կամիկազե կոչվածները չորսն էլ ուրեմն ոչնչացվեցին, չորսն էլ ոչնչացվեցին, և այդպես էլ ոչնչացնելով գնալու ենք։ Հիմա դառնալով քաղաքական բաղադրյալին, ասեմ ձեզ հետևյալը, հարգելիներս, այդ տեսեք, հիմա ոնց որ թե մեր իշխանությունը փորձում է առաջ քաշել այն թեզը, որ հարկավոր է առիթից օգտվելով այնպես անել, որ Լեռնային Ղարաբաղը որպես երկիր, որպես պետություն ճանաչվի։ Եվ իհարկե առաջին հերթին մենք պետք է ճանաչենք, բայց ես գտնում եմ, որ դա շատ սխալ է, խորը սխալ է, որովհետև եթե նման ճանաչում տեղի ունենա, ռուսները անմիջապես կօգտագործեն այդ հանգամանքը, սկզբից հավանաբար այսպես կոչված խաղապաղներին կտեղադրեն, փաստացի կստեղծեն Արցախի տարածքում ռազմաբազա, որից հետո Արցախը կմիացվի Ռուսաստանին, այսինքն ավելի կոշտ ասած, ուղղակի կզավթվի Ռուսաստանի կողմից։ Դրա համար, ինչպես ես, այնպես էլ իմ գաղափարակից ընկերները, ինչպես ես, այնպես էլ իմ գաղափարակից ընկերները, ազգային ժողովրդավարական բևեռի նախաձեռնող խմբի մասնակիցները, մենք կարծում ենք, որ միակ ճիշտ ճանապարհը դա Արցախի և Հայաստանի միացումն է, սա միակ ճիշտ ճանապարհն է, և այս պատերազմը աննախադեպ հնարավորություն ստեղծեց նման տարբերակը կյանքի կոչելու համար։ Սա շատ կարևոր է, հարգելիները, շատ կարևոր է։ Մտածեք այդ մասին,
որտեվ ես օրինակ չէի ուզի որ իմանալով որ Արցախում կան նաև այնպիսի քաղաքական ուժեր, այնպիսի քաղաքական պատկերացումներ, որոնք կհամաձայնեին Արցախը միացնել Ռուսաստանին եւ հայտարարել որ Արցախը Ռուսաստանի մասն է, Ռուսաստանի Դաշնության մասն է։ Սա ինձ համար սա անընդունելի է։ Անընդունելի է, որտեվ դրա հետևանքով մենք կկորցնենք նաև Հայաստանը։ Հիմա ինչ վերաբերում է Էրդողանի հոխորտանքներին, ինչպես գիտեք, պատասխանելով Մինսկի խմբի համանախագահների վերջին դիմումներին, երբ իրենք դիմեցին ամիջապես առանց նախապայմանների դադարեցնել կրակը, նա էլ ասաց բավականին լկտիաբար, ուղղակի կարելի ասել խուլիգանավարի, նա ասաց, որ կրակը կարելի է դադարեցնել միայն մեկ պայմանով, որ հայկական օկուպացիոն զորքերը դուրս բերվեն օկուպացված տարածքներից, այ քեզ բան։ Դուք պատկերացնում եք, ինչպիսի լկտիության աստիճանի է հասել այդ յեմշագլուխը։ Դե իրագործն է, հիմա ինչքան որ, ինչքան շատ նմանատիպ հիմարություններ դուրս տա, այնքան ավելի շուտ կմոտենա իր քաղաքական մահի պահը։ Նրանք երկուսն էլ, ինչ Էրդողանը, ինչ Ալիևը, ինչպես ես ասացի, արդեն դիակներ են, որովհետև այդ լկտի պատերազմով նրանք փաստացի երկուսն էլ ինքնասպանություն գործեցին։ Նա չի հասկանում, ինչ է նշանակում մենք մեր զորքերը դուրս բերենք, որտեղ դուրս բերենք, մեր հայրենիքից, մեր հայրենիքից դուրս բերենք, որ դուք էլ շարունակեք ցեղասպանությունը, հա։ Մենք շատ լավ գիտենք, մենք շատ լավ գիտենք, որ համառորեն չճանաչելով 1915 թվականի ցեղասպանության իրենց պատասխանատվությունը, Թուրքիան համառորեն շարունակելու է այդ ցեղասպանությունը հասցնել իր այսպես վերջնական կետին, այսինքն բնաջնջել հայությունը ընդհանրապես, վերացնել հայկական գործոնը տարածաշրջանից և հասնել իր նպատակին։ Վերջին հաշվով մենք բոլորս շատ լավ գիտենք, չէ՞, վերջին տարիներին այն ճգնաժամը, որը արտահայտվեց արաբական երկրների այս գարնանային զարթոնքով, հետո Սիրիայում տեղի ունեցող քաղաքացիական պատերազմով և ընդհանրապես խառնեց բոլոր քարտերը մերձավոր արևելքում, Թուրքիան միշտ էլ փորձել է այդ պղտոր ջրում ձուկ որսալ և հիմա էլ փորձում է այդ իր նկարտումները իրականացնել, առանց հասկանալու, որ նա փաստացի ամբողջ քաղաքակիրթ աշխարհի դեմ է գնում, ամբողջ քաղաքակիրթ աշխարհի դեմ է գնում։ Վերջին հաշվով դիտեք ինչ, այն հոգեբանությունը, որով առաջնորդվում են Թուրքիան և Ադրբեջանը, ոչ մի կերպ չի տեղավորվում աշխարհի ոչ մի հավատքի փիլիսոփայության մեջ։ Դա չի ընդունվում ոչ քրիստոնեական կողմից, ոչ իսլամի կողմից, ոչ բուդդիզմի կողմից։ Այնպես որ այստեղ փաստացի Էրդողանն ու Ալիևը փորձում են թքել ամբողջ աշխարհի երեսին, բայց էժան չեն պրծնի։ Մենք հասնելու ենք Քուրարաքս, մենք ազատագրելու ենք լիովին մեզ պատկանող մեր պատմական հողերը, մենք ազատագրելու ենք և Գանձակը, և Նախիջևանը, և հոլը թող փորձեն որևէ մեկը մեզ խանգարեն, դա մեր հողերն են, և ոչ միայն դա, մոտենում է Վուդրո Վիլսոնի, ինչպես ես արդեն հիշատակեցի, իրավարար վճռի հարյուրամյակը,
Նոյեմբերի 22-ին է։ Մենք տոնելու ենք նոյեմբերի 22-ին։ Եվ մենք ամեն ինչ կանենք, որպեսի այդ մեզ համար կարևորագույն բախտորոշ նշանակություն ունեցող փաստաթուղթը, որն ի դեպ ճանաչված է ամբողջ աշխարհի կողմից, կյանքի կոչվի։ Եվ թուրքերը շատ թանկ կվճարեն այդ իրենց հանցագործությունների համար։ Իսկ Ադրբեջանը ընդամենը մանրադրամ է, Ադրբեջանինսկի ոչ ոք շանտեղ չի էլ դնելու, շանտեղ չի էլ դնելու։ Հարգելիներս, վերջում ես ուզում եմ ձեզ բոլորից ոչ թե խնդրեմ, այլ պարտադրեմ, մի մատնվեք խուճապի, եթե նույնիսկ այսօր գիշեր կամ վաղը գիշեր, ինչ-որ ձայներ լսեք, պայթյուններ, կրակոցներ և այլն, իմացեք, որ ինչպես նախանցյալ գիշեր հայտարարեց մեր պաշտպանության նախարարությունը, դա կնշանակի, որ աշխատում է մեր հակաօդային պաշտպանությունը, հակաօդային պաշտպանությունը։ Մենք չպետք է ընկճվենք, մենք ոչ մեկից վախենալու բան չունենք, ոչ մեկից, ոչ ոք մեզ չի կարող վախեցնել, որովհետև մենք ապրում ենք մեր երկրում, այստեղ, մենք հայկի ժառանգորդներն ենք, և մեզ հետ ոչ ոք չի կարող սպառնալիքով խոսել, յեմշակլու գլուխները կջարդենք, կջարդենք և վերջնականապես այդ հարցը կլուծենք մեր օգտին։ Շնորհակալ եմ ուշադրության համար, ինչպես տեսնում եք, դեպքերը զարգանում են կայծակնային արագությամբ, և ես կարծում եմ, որ մեր հաջորդ հանդիպումը, որը տեղի կունենա ավանդաբար մեկ շաբաթ անց, մենք արդեն կանցնենք ավելի, այսպես, ոգևորված և ուրախությամբ, գուցե և արդեն տարած հաղթանակով։ Աստված մեր տղաներին պահապան, Աստված պահապան մեր բոլոր հերոսներին և կեց է մեր Հայաստանը, մեր անմահ Հայաստանը։ Ցտեսություն։ Առաջինը Հայաստանում Nest կուտակային ամենամեծ համակարգը, որի շնորհիվ կարող եք կուտակել միավորներ ձեր ավտոմեքենայի ամենօրյա ծախսերից, պարզապես օգտվելով բոլոր այն բենզալցակայաններից, գազալցակայաններից ու ավտոտեղսպասարկման կետերից, որտեղ փակցված կլինի Nest տարբերանշանը։ Դե իսկ կուտակված միավորներով կարող եք կազմել ապահովագրական պայմանագիր։ Շտապեք ձեր բերել ձեր Nest քարտն անվճար, զանգահարելով 060 540 540։